Ես իմ խոսքը չեմ ուղի Ադրբեջանի իշխանություններին կամ Ալիևին։ Դա իմ կողմից գենատիկ նմանվեր կամ մեծ-մեծ խոսալուն։ Եվ հատկապես այն դեպքում, որ այստեղ կան մարդիկ, որ 90-ականերին նայել են դրանց աչքերի մեջ, ասել են ու հաղթել են։ Բայց ես իմ կոչս, իմ խոսքս ուզում եմ ուղեմ Ադրբեջանի երիտասարդությանը։ Այո, հենց երիտասարդությանը։ Մենք այստեղ չենք եկել որպես էկոակտիվիստներ կամ բնապահպաններ։ Մենք ուղիղ այստեղ եկել կանգնել ենք ազգային ազատագրական պայքարի ջահը ձեռքներիս և ձեզ ասում ենք, ձեր այսօրվա իշխանությունների պահվածքը վաղը ձեզ առնական է անելու։ Այո, այսօր ինչ-ինչ պատճառներով դուք հաղթած կողմում եք կանգնած, բայց վստահեցնում եմ, որ դա ժամանակավոր է լինելու։ Դա ժամանակավոր է լինելու։ Դուք մեր Շուշին ու Հադրութը չեք վայելելու։ Դուք մեր հայրենիքը չեք վայելելու։ Մենք Արցախի կողքին ենք, Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Հայկական գործոնը այս տարածաշրջանում միշտ լինելու է։ Այո, միշտ լինելու է։ Եվ սա ուղղակի խոսքեր չեն։ Մենք կոտրելու ենք այն ձեռքը, որ հակահայկական փաստաթուղթ կստորագրի։ Լիզբոնը վկա, Արցախյան առաջին պայքարը վկա, Նեմեսիսը վկա, դա լինելու է, դա լինելու է, հարսանիկը լեռներում կրկին լինելու է, և մենք մասնակցելու ենք այդ հարսանիկին, Ադրբեջանին մենք ենք խաղաղություն պարտադրելու, պայքար, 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 Pai, car! Pai, car! Pai, car! Pai, car! Pai, car! Pai, car!